Շնորհակալ եմ։ Տիկին Զորաբյան, հաջողություն եմ ցանկանում ձեր գործում։ Եվ երեք դուք ձեր ելույթում ասացիք, որ քրեակատարական կառնավարերի քրեակատարական հիվանդանոցը պետք է դուրս բերվի կառնավարերի քրեակատարական վարչության ենթակայության տակից, այսինքն որտեղ պետք է ինչ կառույցի պետք է ենթարկվի, եւ Նուբարաշենի մեկուսարանի հետ կապված, որ ասացիք պետք է փակվի, ես չգիտեմ ինչ կհասնեք դրան, թե չեք հասնի, բայց եթե ոչ, գոնե անպայման հարկ վերանորոգվի, որովհետեւ լինելով նաեւ երկար տարիներ բնակիչ կառնավայրերում, գիտեմ թե այնտեղ ինչ է կատարվում, եւ նախորդ իշխանությունները որոք ինչ առատավոր երևույթներ են դրսեւորվել, եւ պետք է արմատախիլ արվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Միքայելյան, ես տվյալ դեպքում դատապարտյալների հիվանդանոցի մասին չէի խոսում, չնայած դա եւս պիտի չենթարկվի քրեա, ես խոսում էի այն բուժ փոքր հաստատությունների, որ կան հենց այն բուժ սենյակները քրեակատարողականների ներսում, որտեղ բժիշկը ենթարկվում է քրեակատարողականի պետին եւ կալանավորի դատապարտյալի վերաբերյալ օբյեկտիվ եզրակացություն տալուց դուք էլ տեղյակ եք, աչքերով նայում է քրեակատարողականի պետին, ասի ճշմարտությունը թե չասի։ Եվրոպական մոդելով երկու մոդել կա, նման հաստատությունները ենթարկվում են կամ առողջապահության նախարարությանը, կամ արդարադատության նախարարությանը, կամ առանձին կառույց է լինում։ Մենք երեք մոդելները հիմա ես որպես պատգամավոր նաև միջազգային կազմակերպությունների հետ քննարկում եմ, տեսնենք թե նաև խորհրդարանական քննարկումների լսումների արդյունքում, որտեղ մենք պարբերաբար հրավիրելու ենք հանրային հնչեղություն ունեցող հարցերի վերաբերյալ լսումներ, ես կարծում եմ նաև ծմահների հետ կապված վստահաբար կլինի հարց, եթե չլինի ես ինքս դրան կանրադառնամ, որտեղ որպես լրագրող ես երկար տարիներ զբաղվել եմ նաև ծմահ ազատազրկվածների խնդրով, մենք այդ խնդիրները նաև հանրայնացնելով փորձելու ենք ինչը հնարավոր է օրենսդրական ճանապարհով լուծել, ինչը հնարավոր է պատկան մարմիններին դիմելով այդ ճանապարհով լուծել, ինչ վերաբերում է Նուբարաշենին։ Անկեղծ ասած, որպես այդտեղ երկար տարիների բնակիչ, դուք, ես էլ որպես մշտական այցելու, որ արդեն կարող եմ ասել գրեթե բնակչի կարգավիճակ հա, կարող եմ ունենալ, մի քիչ դժվար եմ պատկերացնում տեղ վերանորոգումը, դուք գիտեք, ամբողջ վինտիլացիա չկա, այդ գարշահոտը, այդ կոլուղին, հիմա ես չգիտեմ, դա միգուցե շատ ավելի ֆինանսապես ձեռնտու կլինի ընդհանրապես նորը կառուցել, քան այդ թանգարանի գաղափարը, ինքը հետաքրքիր գաղափար է, բայց նաև մենք այսօր թեր եւ աստված տա թեր բեռնված են մնան քրեակատարողական հիմնարկները, մենք կարող ենք ուղղակի դա փակել եւ տեղաբաշխել դատապարտյալներին, կառանավորներին մնացած 10 քրեակատարողական հիմնարկների վրա, ամեն դեպքում քննարկելու հարցը վերանորոգ ես կդժվարանամ պատասխանել, որտեղ այստեղ ֆինանսական խնդիր է, իսկ դա վերանորոգել է այդ հսկայական կառույցը, այդ ամբողջովին փթած այդ հին սիստեմով, հին կոմունիկացիաներով, չեմ կարող ասել որքանով արդյունավետ է, շնորհակալ եմ։ Պարոն Միքայելյան, ախզական պատասխան կարելի չկա, շնորհակալություն։